Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը մեզ արևմուտք է տանում, թե Ռուսաստան։ Գիտեք ինչ, այնց հարցեր եք տալիս դուք, որ հիմա ներկա դրությամբ իրանք էլ չգիտեն ինչ են անում բոլոր դեպքերում։ Լավ բան չենք սպասում։ Չգիտեմ, որքանով է դա ճիշտ, որքանով է սխալ, բայց մեր վիճակը ահավոր է, կարող եմ ասել։ Տեսնելով վարած քաղաքականությունը, դուք ի՞նչ տպավորություն եք ստանում։ Մենք գնում ենք դեպի արևմուտք, թե ավելի շատ Ռուսաստան։ Դոփում ենք տեղում, ցավոք սրտի։ Չեմ կարող պատասխանել։ Չեմ, կորչանման է տանում։ Ինչ, ով է տենց հարց է քննարկում։ Ինքը ինչ արել է, մարդկության հետ ոչ մի առնչություն չունի։ Ինչու եք այդպես մտածում։ Ասում են խաղաղություն են իրենք բերել։ Իր ուզելով է խաղաղությունը։ Ինքը պարտված երկրի վարչության պետ է։ Ինքը որոշում է խաղաղություն, ոնց է բերում։ Ինքն է որոշել խաղաղությունը։ Ինչի հիմա վրա է այդ դիրքորոշումը։ Вообще ուղեղ ունի այդ մարդը։ Այդ ոնց է նշանակում ես հաղթելու եմ, պրոսպեկտի Մաշտոցի վրա գրում է աֆիշաներ ու ինքը պարտություն, կամ ես այսքան ժամանակ իրա ոչ մի նախադասությունից, որ լուրեր եմ նայում, ընդամենը նայում եմ 3-ից 4 վայրկյան, բացարձակ ոչինչ չեմ հասկանում, ինչ է ասում։ Ինչ է նշանակում, տիկինս ասում է, բանը, թոշակառուների փողերը մենք քիչ ենք տվել, որովհետև ծխում են, ինչ են։ Ծիծաղ, ես չեմ հավատում, չեմ լսել, որովհետև պատկերացում էլ չունեմ, այդ մարդը ուղեղը հասունացած է կամ ինչ կապ ունի ժողովրդի հետ, որ կրթություն չունի, որ լեզու խոսալ չգիտի։ Կներեք, ոչ մի կենդանու հետ չես կարա համեմատես։ Այդ կենդանիները աշխատասեր, իրանց գոյությունը պահպանող։ Ու ինչ է նշանակում այս վիճակի մեջ դու ուզում ես խաղաղություն։ Դու ով եղար, ինչ բյուջե ունես։ Տուն-տուն ա խաղում կնոջ հետ, չէ բան միջանում։ Ես բացարձակ լուրեր չեմ նայում, որովհետև իրա լուրերի ժամանակ ոչ մի բան չեմ հասկանում, ինչի համար ա խոսում, ինչ ա ասում։ Ես մտածում եմ դեպի արևմուտք, որտեվ ցանկանում եմ դա։ Որովհետև կյանքում շատ դժվարություններ է առաջ, այս ձևով երկիրը կվերանա, համոզված եմ։ Երևի մենակ Թուրքիա է տանում, չգիտեմ։ Ինչու եք այդպես։ Դե ինքը թուրքերի հետ է լավը, Ալիևի կամ մյուսների։ Դրա համար, էդ էլ մեր հարևանները նրանք են, ոչ թե արևմուտքը։ Իսկ Ռուսաստանի համար չգիտեմ։ Դժվարանում եմ պատասխանեմ։ Նայելով իր վարած քաղաքականության, ի՞նչ տպավորություն եք ստանում։ Նորմալ։ Դեպի ուր ենք գնում։ Դեպի պայծառ ապագա։ Իսկ այդ պայծառ ապագան ձեր կարծիքով արևմուտքում է, թե Ռուսաստանում։ Մեր տեղում է։ Մեր դիրքը պիտի պաշտպանենք, նեյտրալ լինենք, ոչ լավին, ոչ վատին, ոչ մեկի վրա պիտի հույս չդնենք, մենակ մեր ուժերին, մեր ազգին, մեր լավ տղեքին։ Դեպի արևմուտք, դեպի Թուրքիա տանում, ինչ է։ Ինչու եք այդպես մտածում։ Մենք, ես մեկ Գորիսից եկի, իմանում եք էլի, որ մեր վիճակը լավ չի, իսկ ես Նիկոլին вообще դեմ եմ էլի, вообще Նիկոլին։ Ինչու՞։ Ասում են խաղաղություն են իրենք հաստատում։ Ինչ խաղաղություն, խաղաղություն չկա։ Թուրքիայի հետ ինչ խաղաղություն։ Դեպի Թուրքիա տանում։ Ես ավելի շատ կուզեի դեպի Ռուսաստան լինեի, քան թե դեպի Թուրքիա, դեպի պեն է գնում։ Արևմուտք իհարկե։ Ինչու եք այդպես կարծում, ինչից է այդ տպավորությունը։ Ռուսաստանից ինքը հրաժարվել է, բալիկ ջան, ինչ ասեմ։ Բայց ինքը ասում է, որ երբեք չի հայտարարել, որ արևմուտք է գնում։ Եթե Ռուսաստանից հրաժարվել է, ինչու ռազմաբազան չի հանում։ Ես չգիտեմ, էդ իրան հարց տվեք, բայց ամեն դեպքում, հա, ինքը Ռուսաստան չի գնում, ես գիտեմ։ Իսկ դուք կողմ եք դրան։ Ես Այս դեմ եմ։ քաղաքականությանը։ Ինչու՞։ Եթե ինքը չի գնում, որովհետև մեր հայերի մեծ մասը Ռուսաստանում է, գնում են այնտեղ աշխատում են, բալիկ ջան, գալիս են, ստեղ ապրում են, ստեղ ունի ինքը այդքան տեղ, աշխատամիջոց, որ կարանան ապրեն, կարող են ապրել, թոշակառուն կարա ապրի, ասեք, կարա, չի կարա, չէ։ Դրա համար էլ, չգիտեմ, 100% իրան դեմ եմ, չեմ ընտրել, չեմ ընտրելու։ Արևմուտք։ Ինչու եք այդպես կարծում։ Որտեւ գործերը ցույց են տալի, որ արևմուտք են տանում։ Ու գոհ եմ, շատ գոհ եմ ես իրանից։ Իմ համար մեկը։ Դժոխք է սա Նիկոլ Փաշինյանի դուրա կենդանի որ։ Արևմուտք։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև մեզ ուժեղ դաշնակից է պետք։